Քեփ, հետաքրքիր, հաճելի և բարձր տրամադրություն։ Ռեստորան Մանտալու, տարածաշրջանում իր տեսակի մեջ միակը, գեղեցիկն ու նրբաճաշակը։ Արաբական Մանտալու ռեստորանը գտնվում է հենց մայրաքաղաքի սրտում, Նալբանդյան փողոցում, և հաճախորդներին է առաջարկում արաբական խոհանոցի համն ու հոտը։ Ամենօրյա ծանրալի մի օրինակությունից, միանման սննդից և միջավայրից ազատվելու և առօրյայում հետաքրքիր փոփոխության համար համեցեք Մանտալու, որ կարող եք ճաշակել ախորժելի խորտիկներ, համեղ տաք ուտեստներ, անուշեղեն, էկզոտիկ խմիչքներ և արբեցնող բույրով տարբեր համերի նարգիլեներ։ Արաբական շքեղ ոճ, հաճելի միջավայր, բարձրակարգ ու գրագետ սպասարկում, իդեալական մաքրություն և կենդանի բարձրակարգ երաժշտություն, միջազգային ճանաչում ունեցող սիրված և սպասված երգիչ Հովսեփ Գոմիդասի և նրա բենդի կատարմամբ։ Կարող եք վայելել նաև ճանաչված երգիչներ Ջորջիկ Չիրիշյանի և Ռամայա բենդի ու Սուրեն Աճեմյանի կատարումները։ Ուշադրություն, Մանտալուն հրավիրում է հյուրընկալ հարկի տակ նշել ցանկացած միջոցառում հարմար գներով և իսկապես տարբերվող սպասարկման։ Խաղցրահունջ երաժշտությունը, արևելյան գրավիչ միջավայրը և սիրված երգիչների յութիչ ձայնը կստիպիցը տեղափոխվել այլ աշխարհ, ուր ամեն բան հեքիաթային է և կատարյալ։ Կան նաև հարմարավետ VIP սրահներ կահավորված փափուկ կահույքով, ինչպես նաև բար և սպասասրահ։ Ռեստորան Մանտալու, Սիրիայի շունչը, Երևան։ Հասցեն Նալբանդյան 48 կոտորակ 1, Նալբանդյան Վարդանանց կաչմերուկ։